Բարև ձեզ, նախընտրական Քարոզ Արշավի շրջանակում այսօր տաղավարում հյուր ընկալել ենք ազգային մենք դաշինքով TV-ն ընտրատարածքում առաջադրված ազգային ժողովի պատգամավորի թեկնածու Նարեկ Խանվելյանին։ Բարև ձեզ։ Պարոն Խանվելյան, մենք դաշինքի նախընտրական ծրագրերից խոսենք նախ, ինչ առաջնահերթություններ եք նախանշել որ ոլորտներում։ Շնորհակալ եմ։ Նախ նշենք, թե մենք դաշինքը ըստեյության ինչպես ձևավորվեց եւ որն է հիմնական նպատակը, մենք դաշինքը ձևավորվեց ազատ հանրապետություն եւ ազատ դեմոկրատներ կուսակցությունների հիման վրա, եւ ըստ էության այդ միասնությունը տեղ ունեցավ գաղափարական հենքի վրա, որովհետեւ առանձնապես մեծ տարբերություններ չկային, եւ եթե այդ մեծ տարբերությունները չկան գաղափարական առումով, ապա ինչու չգնալ միասին այս ընտրություններին եւ միասին պայքարել հիմնական նպատակների համար եւ ոչ թե առանձին, քանզի մենք դա բազմից ենք կրկնել, որ միասին ավելին կարող ենք։ Ես թերևս պետք է կրկնվեմ եւ ինչպես բազմաթիվ անգամ նշել եմ, ասեմ, որ մենք դաշինք կուսակցությունը ըստ էության այն դաշինքն է, որը գաղափարական առումով ներկայում քաղաքական դաշտում գտնվող բոլոր ուժերից տարբերվում է եւ ըստ էության հանդիսանում է այն հիմնական քաղաքական ուժը, որը կրում է լիբերալ ազատական արժեքների եւ որը պատկերացնում է Հայաստանի Հանրապետության ապագան Եվրոմիության կազմում, բայց դա բոլորս է գիտենք, որ մի գործընթաց է, որը չի կարող տեղ ունենալ անմիջապես, դրան պետք է գնալ քայլ առ քայլ, ինչու Եվրոմիությունում եւ ոչ ԵԱՏՄ-ում, որովհետեւ մենք նախ եւ առաջ գտնում ենք, որ ժողովրդավարական Հայաստանը տեղ չունի ԵԱՏՄ կազմակերպությունում, որովհետև այնտեղ բացի Հայաստանից ես համենայն դեպս ես չեմ տեսնում որևէ այլ ժողովրդավարական երկիր։ Ներդրումների առումով մենք ասում ենք, որ փողը գտնվում է արևմուտքում եւ ոչ թե ԵԱՏՄ տարածքում, քանզի ԵԱՏՄ երկրները իրենք եւս խնդիր ունեն ներդրումների, այս առումով եւս շահավետ չէ գտնվել այնտեղ, եւ սա թող ոչ ոք չընկալի, որ այս ամենը ուղղված ինչ որ հակառուսական դրամադրվածություն է սա կամ չգիտեմ ինչ որ նման բան, քանզի մենք եւս ասում ենք, որ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները իսկապես որակական նոր հարթություն բարձրացնելու խնդիր կա։ Եվ ԵԱՏՄ-ն եւ ՀԱՊԿ-ն այսօր մեր համար խնդրահարույց կառույցներ են, դրա համար մենք ըստ էության մեր արժեքային համակարգով եւ մեր ընդհանուր տեսլականով մեր ապագան չենք տեսնում այդտեղ։ Իսկ կոնկրետ ծրագրերի մասին, այնտեղ կան շատ ծրագրեր եւ տարկետման վերաբերյալ նախքան ունեմ ուսումնական հաստատություններ ընդունվելու դեպքում եւ անհատ ձեռնարկատիրությունների մաներ եւ միջին բիզնեսի համար կան որոշակի բավականին լավ պայմաններ կապված հարկային վարչարարության հետ, այնտեղ միջև 50 միլիոն ըստ էության պետք է վճարեն սիմվոլիկ որոշակի գումար 10,000 դրամի միջապով, եւ այդպես գնալով որքան բարձրանա, օրինակ 50-ից միջև 200 միլիոնի դեպքում միջև 5% են հարկվելու, կամ բավականին հետաքրքիր ծրագրեր, եւ կարեւորը այն չէ, քանզի ես կարծում եմ, որ յուրաքանչյուր կուսակցություն այսօր ներգրավել է բավականին ուշագրավ եւ հետաքրքիր ծրագրեր, սա չէ ականը, ականն այն է, որ երկրում փոխվել է իրավիճակ, երկրում փոխվել է մթնոլորտ, եւ տեսնում ենք քաղաքական կամք այդ ամենն իրականացնելու համար։ Ինչ կարծիք եք այդ իրավիճակի վերաբերյալ, հեղափոխական իրավիճակի։ Գիտեք, հեղափոխական իրավիճակի վերաբերյալ սա անխուսափելի է եւ սա օրերից մի օր պետք է տեղի ունենար, քանզի այսպես ուղղակի աննար է շարունակել այլևս։ Սակայն եթե ոմանք հայտարարում են, որ հեղափոխության վերջին հանգրվանը ազգային ժողովի ընտրություններն են, ապա ես կասեմ, որ դա այդքան էլ այդպես չէ, քանզի հեղափոխությունը նոր է սկսվում։ Սա ըստ էության քաղաքական ճգնաժամին վերջ կդնի երկրում, քանզի կունենանք նորմալ ընտրված եւ իրապես ժողովրդի կարծիքը եւ կամքը արտահայտող ազգային ժողով,
Սակայն, որպեսզի հեղափոխությունը հասնի վերջնական նպատակին և այն գաղափարները և ծրագրերը, որոնք այսպես կյանքի են կոչվել այս հեղափոխության ընթացքում և որի անմիջական մասնակիցը որպես սովորական շարքային քաղաքացի ես ինքս մեծ մասնակցություն եմ ունեցել, ինչպես նաև մեր կուսակցությունները, մեր դաշինքը, պետք է ամեն ինչ անենք, որ այն գաղափարները և ծրագրերը, որոնք կյանքի կոչվեցին, հասնեն իրենց նպատակին և ըստ էության մենք տեսնենք նաև դրանց արդյունքը, բայց հեղափոխությունը միայն այն չէ, որ օրենսդրական դաշտում կարգավորումներով, այսինքն ինչ-որ կոռուպցիայի դեմ պայքար մղելով, մենաշնորհների դեմ պայքար մղելով է, որ պետք է հասցնենք իրավարտին, հեղափոխությունը պետք է մտնի յուրաքանչյուրիս հոգու մեջ, մեր մտածելակերպի մեջ։ Մենք ինքներս պետք է փոխվենք, որովհետև ոչ մեկ չի կարող կանգնել և ասել, որ ինքը չի առնչվել ինչ-որ կոռուպցիոն, թեկուզ և փոքրիկ ինչ-որ խնդիրների հետ։ Մենք միշտ սիրում ենք մեր հերթը առաջ գցել, մենք միշտ սիրում ենք տուգանքի փոխարեն փոքր գումար վճարել և շարունակել մեր ճանապարհը և որ կանգնացնում էր ոստիկանությունը։ Այս մտածելակերպից մենք պետք է ազատվենք և միասին կառուցենք նորմալ երկիր և այդ պարտականությունը չտնենք միայն իշխանության վրա։ Պարոն Խանվելյան, դուք ինքներդ լինելով Ուձունից, հավանաբար քաջ ծանոթ եք Թումանյանի, ոչ միայն Ուձունի, այլև Թումանյանի տարածաշրջանի խնդիրներին։ Ինչ եք կարծում, որ խնդիրներն են առավել անհրաժեշտ առաջնային լուծման և դրանց լուծման վերաբերյալ ինչ մոտեցումներ ունեք։ Պարզ է, խնդիրները շատ են, խնդիրները նաև նման են բոլոր մնացած մյուս մարզերին, բայց կան նաև իհարկե մյուս մարզերում առկա խնդիրներին, քանզի մյուս մարզերը ևս Հայաստանի Հանրապետությունում են, խնդիրներն ընդհանուր են, բայց իհարկե կան նաև առանձնահատուկ խնդիրներ, որոնց ես կուզեի այսօր ուշադրություն դարձնել։ Առաջին համար մեկ խնդիրը այսօր կոնկրետ մեր տարածաշրջանում, դա Ալավերդու պղնձաձուլական գործարանի հետ կապված խնդիրն է, և ես վերջերս իհարկե նայել եմ բազմաթիվ ելույթներ որոշ քաղաքական գործիչների և ուժերի կողմից, որոշակի հայտարարություններ եմ լսել։ Գիտեք, գալ և նման հայտարարություններ ու անել ուղղակի չեմ կարծում, որ այնքան էլ ճիշտ է։ Մեր ժողովուրդը այլևս այն վիճակում չէ, որ պոպուլիզմով կարողանաս խաբել կամ աշկակապությամբ զբաղվել։ Ըստ էության ես ևս ծանոթացել եմ այդ խնդիրների հետ և ներսից և մարդկանց հետ շփվելով, ովքեր որ անմիջապես աշխատել են ներսում։ Խնդիրը մեկ ուժի կողմից որակվում է որպես էկոլոգիական, այո, կա էկոլոգիական խնդիր, բայց այդ իշխանությունը, ես ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, ընդառաջ քայլ էի գնացել և հնարավորություն է տվել գործարանին, որ ի վերջո լուծի իր խնդիրները և նոր միայն այդ խոսքը տուգանքի մասին է, որ եկել էր 380 միլիոն դրամի չափով էկոլոգիական խնդիրների հետ կապված։ Խնդիրը դա չէ, խնդիրը իրականում բանկ, գործարան, այս ոչ թե գործարան, բանկ և Վալեքս գրուպ, այս երկու մասնավոր ձեռնարկությունների միջև հարաբերությունների մասին է, և այսօր խնդիրը իրականում գտնում է իրավական հարթության մեջ։ Այստեղ պետությունը չի կարող որևէ կերպով անմիջականորեն միջամտել, միայն կարող է որոշակի ինչ-որ քայլեր անել փոխհամաձայնության կամ ինչ-որ մի կոնսենսուսի հասնելու հետ կապված։ Իրականում խնդիրը երկու մասնավոր ձեռնարկությունների մեջ է, և դրա համար մեղադրել պետությանը չեմ կարծում, որ այնքան էլ ճիշտ է, բայց նաև գալ և այստեղ հայտարարություններ անել, բապետ, ասում էիք, որ կաշխատի, բա ինչու չաշխատեց, սա գործընթաց է, եթե կա իրավական խնդիր և այդ իրավական խնդիրը արդեն ընթացքի մեջ է, պետք է կան ընթացակարգեր, որ դրանից հետո նոր միայն կարող է խնդիրը լուծում ստանալ։ Այսինքն գալ և հայտարարել, որ ինչու չեք խոսք եք տվել, ինչու գործարանը չաշխատեց, սա ուղղակի տրամաբանությունից զուրկ հայտարարություն է, կամ ինչ-որ էկոլոգիական, ինչ-որ շղարշով շղարշել խնդիրը, ոչ, կա էկոլոգիայի խնդիր և այդ խնդիրը կլուծվի, քանզի ես շփվելով տեսել եմ պատրաստակամություն խնդիրը լուծելու։ Իրականում այլ տեղ է խնդիրը,
Այո, կարևոր է, որպեսզի աշխատի, և ես համոզված եմ, որ կաշխատի գործարանը և հանքավայրը Թեղուտի։ Այստեղ ժամանակի խնդիր է ուղղակի, որպեսզի այդ ընթացակարգերը ավարտվեն և ի վերջո և մարդիկ և պետությունը հասկանան, թե ինչ ձևով պետք է շարունակվի հետագա ընթացքը, ինչպես պետք է վերագործարկվի և Թեղուտի հանքավայրը և պղնձազուլական գործարանը։ Բայց մենք ունենք այսօր մարդիկ, ովքեր դուրս են մնացել աշխատանքից, հարկադրված ոչ իրենց կամքով, այդ մարդկանց թիվը բավականին մեծ թիվ է կազմում, մոտ 1800 հոգի, եթե վերցնենք հանքավայրի և գործարանի աշխատակիցների թիվը, և նրանց մոտ 80-90% գտնվում է վարկերի տակ։ Ես ուղղակի վստահ եմ, որ պետությունը բարիկամբ կդրսևորի և կոչով կամ միգուցե միջնորդությամբ հանդես կգա, որպեսզի այս մարդկանց վարկերի հետ կապված որոշակի, այսպես չասեմ զիջումներ կամ չգիտեմ, ուղղակի որոշակի ժամանակահատված տրվի, թեկուզ սառեցման ձևով, որպեսի մարդիկ նոր աշխատանք գտնելու դեպքում հնարավորություն ունենան նոր մարելու։ Երկրորդ խնդիրը համայնքների խոշորացման հետ է կապված։ Վերջերս առիթ ունեցա լինելու բազմաթիվ համայնքներում, շփվելու մարդկանց հետ, և ըստ էության սա թերևս բավականին մեծ խնդիր է, որովհետև մենք գիտենք, որ տեղից էլ մեր համայնքային բյուջեները այդքան մեծ չեն եղել և իզուրոյի չեն եղել նույնիսկ համայնքի խնդիրները միջև վերջլուծելու, հիմա այդ բոլոր համայնքները կենտրոնացնելով մի տեղ, ըստ էության նորից համայնքային բյուջեն հիմնականում ծախսում է ամենախոշոր համայնքի վրա և փոքրիկ գյուղերը ըստ էության դրանից չեն օգտվում։ Սա իհարկե խնդիր է, որ պետք է լուծվի վերագնահատման միջոցով, ինչ-որ նորից, չգիտեմ, ինչ-որ վերագնահատում անեն, թե ինչ պրոցեսներով կամ ինչ-որ իրավական մեխանիզմներ մշակեն, որպիսի ոչ մի, թեկուզ և մի քանի տուն ունեցող համայնք դուրս չմնա համայնքի բյուջեի հետ կապված այդ ծախսերից և որոշակի ներդրումներ նաև լինեն այնտեղ։ Շատ լավ, շնորհակալություն։ Ձեզ եւ շնորհակալություն, և վերջում որպես կոչ ես ուղղակի վստահ եմ և կոչ եմ անում մեր ազգաբնակչությանը, որպեսզի ակտիվ լինեն, որպեսզի մասնակցենք ընտրություններին բացարձակ ակտիվ կերպով և անպայման իրենց մասնակցությունը բերեն և դրանով որոշեն այս երկրի ապագան, մեր ազգային ժողովի կոնֆիգուրացիան նաև, որովհետև ոչ ոք ըստ էության չի բացառում, որ ոչ ոք չի էլ քննարկում, թե ով է լինելու իշխանություն, այստեղ այս ազգային ժողովի ընտրությունները նաև հետաքրքիր են նրանով, որ ըստ էության սա ոչ թե իշխանության ձևավորման ընտրություն է, այլ ընդդիմության, այսպես եթե վերցնենք, բավականին հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել, և ես կարծում եմ, որ մենք ազգային ժողովում պետք է ունենանք ամենայն դեպս այդ լիբերալ, ազատական, եթե կուզեն թող կոչեն արևմտամետ ուշ ազգային ժողովում, անպայման պետք է լինի, որը նաև որոշակի հենարան կարող է հանդիսանալ աշխարհաքաղաքական առումով գործող իշխանությունների համար և ապագա իշխանությունների համար արտաքին մարտահրավերներին դիմակայելու համար։ Շատ լավ, շնորհակալություն զրույցի համար։ Ձեզնին բե շնորհակալ։ Հիշեցնենք նախընտրական Քարոզ Աշճավի շրջանակում, այսօր տաղավարում զրուցում ենք Մենք Դաշինքով, թիվին ընտրատարածքում առաջադրված ազգային ժողովի պատգամավորի թեկնածու Նարեկ Խանվելյանի հետ։ Նարեկ Խանվելյանը Մենք Դաշինքը թիվ 8 ընկվյաթերթիկում է, Նարեկ Խանվելյանը 7-րդ համարն է։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։